Աշխարի 400 գիտակներ Հայաստանում 2 օր ինտելեկտուալ պայքար մղեցին, պարզելու ամենաինտելեկտուալին։ Ինչ որտեղ երբ խաղի աշխարհի առաջնությանը մասնակից այդ գիտակները բոլոր թիմերին էլ արժանի մրցակից են համարում։ Հիմնականում փորձում ես ինքդ քեզ գերազանցես քո նախորդ ցուցանիշներ։ Նախքան երկրորդ փուլի մեկնարկը գիտակները թուղթն ու գրիչն են պատրաստում։ Հարցը հնչում է, դալիճում կար լռություն է։ Ճիշտ պատասխանելու համար մասնակից թիմերը հարցերը գրում են։ Ժյուրիի անդամ եւ խաղի գիտակ Ալեքսանդր Ռուբինը այժմ չի խոսում իր ֆավորիտ թիմի մասին, բայց հուշում է։ Հնարավոր է անցած տարվա հաղթողը այս անգամ էլ հաղթի, դառնալով խաղի կրկնակի չեմպիոն։ Ռուբինի ենթադրությունը չիրականացավ, եզրափակիչ խաղացած 20 թիմերից ամենաշատ միավորներով առաջին տեղում հայտնվեցին ռուսները։ Ամենաինտելեկտուալը Սավչենկոյի թիմն էր, աշխարհի առաջնության գավաթը նրանք են տանելու։ Մենք շատ ուրախ ենք, ֆանտաստիկ տպավորություններ ունենք, հիանալի առաջնություն է։ Ես արդեն 15 տարի ցանկանում եմ հաղթել եւ ահա այն առաջին անգամ իրականացավ։ Կրկնակի ուրախ ենք, որ այս ամենը տեղի ունեցել այս հյուրընկալ երկրում, Հայաստանում։ Տեսնում ես, որ ամեն ինչ բարձր մակարդակով է կազմակերպված։ Շնորհակալություն Հայաստանի նախագահին, եկավ ու աջակցեց, նման բան հազվադեպ է լինում։ Ուրա! Մասնակից մյուս թիմերը Հայաստանի բնության և պատմության մասին պատմող գրքեր ստացան։ Եկող տարի հյուրընկալող երկիրը Ղազախստանն է լինելու։ Վիտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։